Կանադա մի երկիր, որտեղ շատերս ենք ցանկանում լինել կամ արդեն եղել ենք ու նորից կցանկանանք վերադառնալ, մեր այս թողարկումը մեզ հասցրեց Կանադա։ Իրականում ճամփորդությունը պատահական չէր, քանի որ կար բիզնես գործուղում դեպի այս երկիր, եւ ես փորձեցի օգտվել այդ հնարավորությունից ու նկարահանել մեր հերթական վիդեոների սերիան, որտեղ ես ցույց կտամ կյանքի համեմատական, թե ինչպես են ապրում այստեղի հայերը եւ կփորձենք համեմատել ֆինանսական ցուցանիշները Հայաստանի հետ։ Նշեմ, որ մեր առաջին թողարկումը նվիրված է եղել Ավստրիային ու եթե հավանեք, բաժանորդագրվեք ալիքին, ինչպես նաև կարող եք ալիքում գտնել հին վիդեոն, որը նվիրված է հենց Ավստրիային։ 18 թվականի հունվար, դե արդեն տնից էի աշխատում, COVID չկար, որոշեցի, որ հենա, եթե տնից եմ աշխատում, հենա դրամ Հայաստանում տնից աշխատեմ, դες որոշվեց, մամայի հետ էինք շատ դրա մասին խոսում ու առանք Տոմս երբ կողմանի, որտեվ ասի, օքեյ, գնամ Հայաստանից փորձեմ աշխատել, մարդ ես, կարող է չստացվի կամ ինչ-որ լավ բան չլինի, հետ դարձի Տոմսոնում, բայց 6 ամիս է ինքս ինձ տվել, եկա հասա, 2 շաբաթ հետո արդեն որոշելի, որ հետ չեմ գնալու, գործեր կային, որ լավ ստացվեցին ու 6 ամիս հետո մի հատ ընկերներով party արեցինք, Հայկի Տոմս ճղելու party-ին, itinerary-ին տպեցի մի 20 հատ, ամեն մեկը ինչ-որ խմեց մի բան ասեց կամերային ու ճղեցի։ Ու տենց մնացի Հայաստան, 2 անգամ հետ եմ գնացի գործով, բայց տենց մաքսիմում մի ամիս։ Ես Արտուրն եմ, արդեն 10 տարի է, ինչ ապրում եմ Կանադայում։ Մենք Կանադա եկել ենք Կանադայի միգրացիոն ծրագրով եւ երկար 3-3.5 տարի տևեց մինչեւ սպասեցինք եղավ։ Տորոնտոն մեծ քաղաք է բավականին, 3 միլիոնանոց քաղաք է եւ այստեղ 50%-ը բնակչության ծնվել են Կանադայից դուրս, այսինքն էմիգրանտ են։ Այսինքն այստեղ երևի մոտավորապես մի 140 լեզու կա, որ մարդիկ խոսում են։ Եվ դրա համար Տորոնտոն շատ ավելի տարբերվում է այդ իմաստով մնացած հյուսիսամերիկյան քաղաքներից։ Ես Դիանան եմ, Կանադայում եմ գտնվում արդեն 7 տարի համարյա թե։ Աշխատում եմ CIBC բանկում project manager, ծրագրերի ղեկավար, հայերեն ասած։ Permanent resident-ի կարգավիճակով 7 տարի առաջ որ արդեն տեղափոխվեցինք Կանադա, մեզ համար այստեղ բոլոր դռները կարելի ասել բաց էին, որովհետև դու գրեթե քաղաքացու կարգավիճակ ունես, աշխատանք գտնել, սովորել, առողջապահական բոլոր այդ կարգի արտոնություններից օգտվել խնդիր չէր։ Մասնագիտությունը մի քիչ իմ դեպքում բարդ ստացվեց, որովհետև ես Երևանում լրագրող էի, կենտրոն հեռուստատեսությունում էի աշխատում, որպեսզի մասնագիտությամբ ես աշխատեի Կանադայում, բացարձակ անգլերենի պիտի տիրապետեի։ Դա խնդիր էր։ Ստիպված վերադարձի իմ առաջին մասնագիտությանը, երբ որ եկանք, դա արդեն մարզիչ մանկավարժի մասնագիտությունն էր։ Ստեղ էլի վերապրոֆիլավորվեցի եւ սկսեցի երեխաների հետ աշխատել ոչ միայն ըմբշամարտ, այլ նաեւ ստեղ բավականին պոպուլյար է այդ շարժումը, կոչվում է CrossFit։ Ես երեխաների հետ դրանով եմ զբաղվում, ցույց մարզիչ։ Մասնագիտությամբ software engineer եմ, ավարտել եմ Պոլիտեխնիկ Երևանի պետական ջրդարագիտական համալսարան 2006 թվականին։ Originally Հալեբից գնացել եմ Երևան դեմ սովորել եւ 2005-ից որ Թորոնտո եմ հաստատվել։ Իրականում երբ հայտնվում ես Կանադայում, իսկ մեր գործողումը դեպի Տորոնտո քաղաք էր, իրականություններն ու սպասելիքները մի փոքր տարբերվում են։ Ի տարբերություն մեր նախորդ թողարկումների, օրինակ եթե դիտեք Ավստրիայի վիդեոն, սպասելիքներն ու ակնկալիքները գրեթե համապատասխանում էին իրար։ Այստեղ մի փոքր այլ է։ Կանադան, ինչպես ես կարծում եմ շատերը Հայաստանում, պատկերացնում են ամսագրերի էջերից եւ իրականում պատկերացումները որոշ առումներով բնականաբար տարբերվում են, քանի որ սպասումներ պիտի քիչ ունենաս։ Իմ սպասումները Կանադայի մասին վերաբերյալ ավելի շատ էին, քան իրականում այն կար, բայց դա երկրի խնդիրը չէ, դա ես կարծում դա անձնային խնդիր է, դա իմ խնդիրն է, որ սպասումները առհասարակ ընդհանրապես պետք է չունենաս։ Ես Կանադայում եմ արդեն 16 տարի է։ Ես որ եկել եմ ստեղ, ասենք, ժամանակ ուրիշ Հայաստան էր։ Եվ որ եկա ստեղ այն տպավորությամբ, որ ես ինժեներ եմ ու դրանում խոսք չկա, ես պետք է գամ ու սկսեմ Կանադայի էներգետիկան զարգացնել։
Բայց ես որ եկա հասկացա, որ մի անգամ, երկու անգամ ինտերվյու գնացի ու ամենակարևոր հարցը ինձ տվեցին, բա դու Canadian experience ունես։ Ես ասեցի, չէ, դե ասի, դե հնարավորություն տվեք, ես ստեղծեմ այդ experience-ը։ Ինձ ասեցին, չէ, դու գնա experience մի տեղ ստացի, հետո կգաս մեր մոտ, մենք քեզ կընդունենք աշխատանք։ Ու լինելով այն սիտուացիան, որ ես ունեի այդ ժամանակ ընտանիք եւ տղաս 2 տարեկան էր, ես մտածեցի, որ պետք է գնալ ինչ-որ մի բան սկսել անել։ Առաջի աշխատանքը, որ ես սկսեցի այստեղ աշխատել, ես գնացի հյուրանոցում որպես maintenance, որ այստեղ պետք է ինչ-որ մի բան ասել, մի բան սարքել, մի բան դզել, մի բան ծռել։ Դες ինչ-որ մի բան կամաց-կամաց գնացի սկսել անել։ 1.5 տարի սպասել եմ, մինչև որ գա իմ աշխատանքի իրավունքը։ Այդ 1.5 տարվա ընթացքում ոչինչ չես կարողանում անել։ Եվ երբ որ դու թողնում ես հետևում աշխատանքային փորձ, լավ աշխատանք, այդ ամեն ինչը թողնում ես, գալիս ես այդտեղ մի տարի ու կես նստում ես, ոչինչ չես կարողանում անել։ Ոչ կարող ես գնալ սովորել ինչ-որ մի բան, ոչ էլ կարողանում ես աշխատել, որովհետև չունես ուղղակի դրա իրավունքը։ Այդ առաջինն է։ Երկրորդը, երբ որ նույնիսկ ունենում ես այդ աշխատանքային իրավունքը, ոչ մեկին այստեղ ոչ մի կազմակերպությանը ընդհանրապես չի հետաքրքրում դու ինչով ես զբաղվել քո երկրում, ինչ-որ ուրիշ երկրներում։ Չնայած որ ունեմ MBA Ամերիկայի համալսարանից, դա էլ ոչ մեկին այստեղ պետք չեկավ եւ շատ երկար տևեց մինչեւ ես գտա այն աշխատանքը, որը որ ուզում էի։ Այս այդ նույն աշխատանքն է, որ ես հիմա անում եմ, արդեն 8-9 տարի է այս գործի մեջ եմ, իհարկե առաջ գնալով, բայց այս գործը գտել եմ զուտ մարդկանց հետ ավելի շատ շփվելով, networking-ով, քան ռեզյումե ուղարկելով։ Այդ էլ է շատ դժվար փորձություններից մեկը, որը որ գալիս ես քեզ թվում է, որ դու լավ մասնագետ ես, լավ աշխատանքային փորձ ունես, կարողանում ես իրանց օգնել, բայց ոչ մեկին իրականում դա պետք չի, մինչև որ դու չսկսես աշխատել ինչ-որ միտեղ, որտեղ որ արդեն իրանք վստահ լինեն, համոզված լինեն, որ այո, կարող ես, գիտես, ունակ ես։ Այն որ ասում են զրոյից է սկսում, այդ իհարկե կա, բայց մի քիչ զրոյից երևի այդտեղ սոցիալական կշռի մասին էլ է խոսքը, ու նաև պետք է հասկանալ ինչ է նշանակում զրոյից։ Ես կարամ իմ օրինակի վրա ասեմ, ես Հայաստանում եղել եմ բավականին կայացած մասնագետ։ Վերջին գործս որ արել եմ, համահայկական բանկում գլխավոր հաշվապահ եմ եղել։ Երբ որ ես եկա Կանադա, ես երբ որ սկսեցի ռեզումես բաժանել, իսկ բաժանում ես գալու երկրորդ, երրորդ օրը արդեն, որովհետև ապրում ես գալիս ես մի երկրից, որտեղ ամեն ինչ լավ է, քեզ հասանելի է, ու հանկարծ մեկ էլ հացի խանութում վճարում ես $3 ու հասկանում ես, որ հայկական եկամուտներով դու այստեղ երկար չես ապրելու, քեզ աշխատանք է պետք։ Իմ ամենադաժան պահը այն էր, որ երբ որ ես սկսեցի խորհրդակցել մարդկանց հետ, թե okay, սա է իմ ռեզումեն ինչ անեն, ասեցին sorry you are overqualified։ Դու պետք է downgrade անես քո ռեզումեն։ Ես սկսեցի ինչ անել, ես LinkedIn-ից հեռացրի իմ senior managerial position-ի բոլոր բաները։ Ես սկսեցի իմ ռեզումեի մեջ չասել, որ ես եղել եմ գլխավոր հաշվապահ, փոխարեն ինչ-որ sense generic finance manager ինչ-որ բանով էի փոխարինում։ Որովհետև երբ որ ես դիմում էի որևէ աշխատանքի, նույնիսկ ես գիտեք, ես դիմում էի սովորական accountant-ի աշխատանքի, բայց երբ որ ես դիմում էի իմ ռեզումեով, չեմ կենտրոնական բանկի լիցենզիաներով, այս մեկով, այդ ամեն ինչ շատ կարևոր է Հայաստանի համար։ Նախ իրանց դա ոչինչ չի ասում։ Երկրորդը մի տեսակ բանկ է, այս sense որ կարդում են, ասում են, հա լավ, սովոտ, այս մարդը այս գործը չի անելու։ Ու երբ որ մի ամիս անցավ 0 ինտերվյու, 2 ամիս անցավ 0 ինտերվյու, այդքան է 0 չէ, բայց անհաջող։ Ես հասկացա, որ պետք է փոխել ընդհանուր մոտեցումը ու սկսեցի, երբ որ ես արդեն գնում էի հարցազրույցների, բնավ չէի ասում, որ ես ունեմ այս հմտությունները, ավելի շատ խոսում էի նրա մասին, որ ես պատրաստ եմ սկսել ավելի ցածր position-ից։ Ես պատրաստ եմ սկսել accounting-ի այն գործը, որ sense ձեռի հետ ենք արել, չենք էլ իմացել, որ դա առանձին position է, այստեղ քանի որ ամեն ինչը մեծ է, վերջին հաշվով դու քեզ ինչ-որ վինցիկ ես զգում էլ այդ մեծ համակարգի մեջ, ու ես իրոք պատրաստ էի դրան։ Եվ եթե հիմա այստեղ կարևոր կամպանիան կա, եթե պատրաստ չեք դրան, դժվար է լինելու որևէ տեղից սկսելը։ Այդպես downgrade անելով իմ ռեզումեն, ես ընդունվեցի աշխատանքի մի գործատուի մոտ Կանադայում, որ ուղղակի բախտը այդպես բերեց, ինքը համարվում է Կանադայի լավագույն գործատուներից մեկը, CPP Investment Board։ Շատ դժվար էր սկզբնական ժամանակ։ Շատ դժվար էր առաջի ամիսները։ Ես անգամ հիշում եմ, որ ես եկել եմ մարտին 2006 թվականին, ընտանիքս եկել է հունիսին։ Այդ ընթացքում ես սկսել էի աշխատել ու մոտ նենց օրեր էր եղել, որ ես ասում եմ, ես հեսա գնալու եմ аэропորտ, մեքենայի բալանին տամ, առնեմ տոմս ու վերադառնամ Հայաստան։ Ասեմ, ինձ ոչ մի բան պետք չի, ես ուզում եմ գնալ։ Այս ձևի օրեր էլ ա եղել։
որ իսկ ես շատ էի ուզում գնալ Հայաստան, շատ էի ուզում էմիգրացիա անել։ Բայց ծանր ա եղել ու սենց է, եթե մի մարդ որոշում է, որ ինքը ուզում է գա, ինքը պետք է որոշի նենց, որ առաջի վախտերը այնքան է դժվար լինելու, բայց եթե ինքը հաղթահարեց, հետո արդեն կամաց թեթևանում է այդ ամենը։ Թեթևանում, հետո վերջապես սովորում ես դու։ Ստեղի կյանքին ես սովորում, ստեղի ամեն ինչին ես սովորական է դառնում, հետո շրջապատը, ընկերությունը։ Հետո նենց ստացվեց, որ իմ ռեզումեն հայտնվեց մի կնոջ մոտ, ու ես հանդիպեցի այդ կնոջը, ինքը պարզվեց, որ ինքը ռումինա հայ է։ Ու ինքը ինձ ասաց, ես երբեք այսքան տարի այստեղ եմ ապրում, ես չեմ տեսել հայ էներգետիկ ինժեներ։ Ու ես ընդունվեցի աշխատել այդ հիմնարկում, այդ աշխատանքը իմ կյանքը փոխեց 180 աստիճան, որտեվ բացարձակ ուրիշ մթնոլորտ է։ Երբ որ դու գնում ես գիշերային բանվորություն անել, ես գնում ես օֆիս աշխատում ես, ես սկսում ես ասենք աշխատել քո մասնագիտությամբ, դու աշխատում ես այն բանով ես զբաղվում, որը դու գիտես։ Ու դրանից հետո տենց ես մինչև հիմա աշխատում եմ այդ հիմնարկում, սա շատ ընդունված է Հյուսիսային Ամերիկայում, Կանադայում եւ երբ որ դու սկսում ես աշխատել մի հիմնարկում, դու կարող ես առաջ օրվանից գնաս մինչև թոշակդ աշխատես, եթե ինքը ասենք նորմալ է ամեն ինչ այդ հիմնը։ Ուրեմն աշխատանքային իրավունքը ստանալուց հետո երբ որ սկսեցի դիմել եւ ինչպես ասացի ինձ ընդհանրապես ոչ մի տեղից չեն կանչում հարցազրույցի, մի օր այտենց ջղայնացած վրթովված պատմում էի այդ իմ փորձի մասին իմ հարևանին, որը որ Իրաքից հայ կին էր, ու տարավ ինձ իրանց տուն, խոսեցինք Տոնիի հետ, դրանից հետո Տոնին ինձ ահագին հարցեր տվեց, ես իրան պատմեցի ինչով եմ զբաղվել Հայաստանում, Եգիպտոսում, եւ ինքը ինձ ասաց, օքեյ, կարող ես գալ մեզ մոտ աշխատել, բայց որպես կամավոր։ Եվ ես սկսեցի իրանց մոտ որպես կամավոր, աշխատեցի մոտավորապես 4 ամիս առանց վարձատրվելու, ինչեւ որ իրանք հասկացան։ Ինձ սկզբից տալիս էին, ասում էին տպի էս մի, ասենք ինքը ձեռքով գրում էր, ինձ ասում էր տպի։ Ես էլ ասում եի երկու հատ master's degree ունեմ։ Գալու եմ տպել, եկել եմ տպելու, բայց տպում էի եւ մինչեւ որ կարողանաս այդ մարդկանց ապացուցել, որ դու կարող ես, դու ունակ ես։ Ընդունեցին բնականաբար ամենացածր աշխատավարձով, մի քանի տարի էլ աշխատեցի որպես շատ ցածր աշխատավարձով եւ ոչ որպես այդ կազմակերպության աշխատող, այլ որպես կոնտրակտոր, այսինքն չունեի benefit package, չունեի այդ ապահովագրությունը, բանը որ կողքից տալիս են, արձակուրդայինները, այդ ամեն ինչը չունեի։ Ամեն անգամ երբ որ գնում էի արձակուրդ, ինձ ուղղակի չէին վճարում այդ օրերի համար։ Այդ ամեն ինչով պիտի անցնես իհարկե, այդքան հեշտ չի։ Ինձ թվում է ամենահեշտը այսօր Կանադայում այդ թեք աշխատողների համար։ Այ ինչ որ մեկը եթե կարող է գա այստեղ եւ աշխատի software developer, իրանց համար ճանապարհը բաց է։ Ուրեմն, հա, թանկ է, բայց հիմա մարդկասի, բայց աշխատավարձերը բարձր են։ Okay։ Ինչքան բարձր աշխատավարձը, այդքան հարկ է վճարում։ Եթե ընտանիք ես սպանում, ասենք $100,000։ Մի երեխա 3 հոգով 100,000-ով պետք է ապրի։ Առաջինը կեսը գնում է հարկային։ Մնաց 50,000 վարձ պետք է տաս։ Ընտանիքի համար 2 սենյականոց նորմալ քաղաքում կենտրոնից ոչ շատ հեռու $2,000-ից քիչ չի։ Եթե դու ստանում ես $4,500, որից 2,000-ը կեսը գնում է վարձին, կոմունալները չես տվել։ Կոմունալները ամիսը $150-200, ուտելը ընտանիքի համար ամիսը $800, ռեստորան չես գնացել, չես ճամփորդել ոչ մի տեղ։ Դու հիմա բանի մեջ ես, ցիկլի մեջ ես, չես կարա ամեն աշխատավարձ ես ապրում։ Նույն բան, բայց $100,000, հա, աշխատավարձը շատ կարող է բարձր թվա, բայց մեծամասնությունը մարդկանց ապրում են ոնց ստեղ։ Ամեն մի ամիսի եկամուտը ստանում ես, դենտեղ 2 շաբաթը մեկ են տալի կամ շաբաթը մեկ, ստանում ես, վարկերդ ես փակում, բաներդ ես, բիլերդ ես վճարում, կոմունալներդ ես վճարում, ինտերնետը $100 ամսեկան, հեռախոսը $80 ամսեկան։ Երեխուդ խաղալիք չես առել դեռ։ Սիգարետները պաճկ են $20, 15-ից $20։ Հիմա փորձի պահել ընտանիք $50,000-ով։ Կարաս, բայց ապրելու ես ավելի վատ պայմաններում, քան եթե այդ 50,000-ը կամ թեկուզ 30,000-ը աշխատեր Հայաստանում։ Իբր նորեկ եկած Կանադա, այս ամեն մարդ այս խնդրը ունի, որ
հիմնականում քո մասնագիտության մեջ գործ գտնելը իբր նոր եք, այսինքն նոր համալսարան նոր ես ավարտել եւ այլն, դերսից եկած մարդու համար շատ դժվար է, քանի որ սկիզբը նախընտրում են local համալսարան ավարտողին, ասենք, hire անեն, նոր հետո եթե չեն ճարում, այդ էլ բանի են կապում, language barrier, experience difference, cultural difference, so Մարդիկ, ովքեր որ ասենք Հայաստանում են, շատ անգամ մի քիչ ճիշտ ասած ուրիշ պատկերացումներ եւ սպասումներ ունեն։ Սովորաբար մեդալ ունի երկու կողմ, եւ ես կուզենայի, որ այն մարդիկ, ովքեր որ եթե ցանկանում են լքել Հայաստանը կամ թե աշխատանքի, թե կամ ինչ-որ անձնական պատճառներով գնալ արտասահման, կարեւոր չի որտեղ, ունենան ճիշտ ակնկալիքներ, սպասումներ, իսկ ավելի ճիշտ ընդհանրապես սպասումներ չունենան։ Սովորաբար դա ամենաճիշտն է, դա երևի թե այն դասերից մեկն է, որ ես ինքս եմ սովորել, չունենալ սպասումներ ոչ մեկից, ես ոչ մի բանից։ Եվ ճիշտ գնահատել քո եւ ուժեղ կողմերը, ինչքան էլ դա կլիշե չի, եւ քո թույլ կողմերը։ Իմանալ թե դու ինչ կարող ես անել եւ ինչ չես կարող անել։ Դա շատ դժվար է, գիտեք, եւ երրորդը իմանալ թե դու ինչ ես ուզում։ Ընդհանրապես շատ կարեւոր է կյանքում հասկանալ դու ինչ ես ուզում, առհասարակ գնալով դու պիտի հասկանաս թե դու ինչի համար ես գնում, որն է քո հիմնական այդ նպատակը եւ առաքելությունը, եթե դու ուզում ես թողնել Հայաստանը գնալ, այսինքն ինչը դու չես կարող ստանալ Հայաստանում եւ ինչ ես դու պատրաստվում ստանալ դրսում։ Դա շատ կարեւոր է, կարծում եմ դա ուղղակի դիտարկել որպես 3 այսպես կետեր, հուսամ կօգնի ինչ որ ճիշտ որոշում կայացնելու համար։ Ինչ վերաբերում է ֆինանսական համեմատականների, մոտ 1 շաբաթվա ընթացքում մենք ծախսեցինք մոտ 1500 կանադական դոլար, ամեն անգամ սնվելու վրա երկու անձի համար գնում էր մոտ 80-ից 100 կանադական դոլար, իսկ եթե կար ավելի բյուջետային տարբերակ, հնարավոր էր իրականացնել 50-ից 60 կանադական դոլարով։ Այստեղ մետրոյի մեկ անգամյա տոմսը արժի մոտ 3.5 կանադական դոլար, իսկ ամենից հաճախ օգտվում էինք Uber-ից որպես փոխադրամիջոց, քանի որ մեր հյուրանոցը այդքան էլ լավ կոմունիկացված վայրում չէր գտնվում, ու Uber-ը միջինում 5-ից 10 կիլոմետրի համար գանձում էր կախված ժամերից $30, եթե մոտ էր պիկ ժամերին, շատ պիկ ժամերին նույնիսկ 100 կանադական դոլար էր հասնում, իսկ շաբաթ-կիրակի օրերին, երբ որ փողոցները ազատ են, 10-15 կանադական դոլար ամեն 5 կիլոմետրի համար։ Այսինքն գնային տարբերությունը մի փոքր ծայրահեղությունից ծայրահեղություն է, չնայած Երևանում նույնպես հիմա պիկ ժամերին գները կտրուկ փոխվում են։ Ես գիտեմ, որ հայաստանցիներից շատերը միշտ իրենց հոգու խորքում մտքի ծայրով միշտ անցկացնում են արտագաղթելու մասին մտածում են։ Դա բավականին լուրջ որոշում է։ Իմ խորհուրդը գիտեք որը կլինի, որ այդ որոշմանը իրանք ոչ թե մեկ օրում տաք գլխով հանգեն։ Այո, այսօր վատ է, այսօր ես ինչ աշխատանք կորցրեցի, ես պետք է գնամ, եսի երկիր չի, չէ, հավատացեք, ես իմ փորձով եմ ասում, ես Հայաստանից դուրս եմ եկել այն ժամանակ, երբ որ երկու տեղ աշխատում էի, ես իմ աշխատանքից շատ գոհ էի, իմ գործընկերներին շատ սիրում էի, ամեն ինչ, այսպես ասած, իդեալական էր։ Որոշումը մի քիչ այլ տեղ է թաքնված։ Դու ոչ թե ընտրում ես թե ստեղ լավ կապրեմ, թե այնտեղ լավ կապրեմ, դու երկիրն ես ընտրում, դու մշակույթն ես ընտրում։ Որովհետև Կանադայում է կլինեն օրեր, որ դու վատ կապրես, կոպիտ ասած։ Հայաստանում է կլինեն օրեր, որ դու շատ լավ կապրես կամ շատ վատ կապրես։ Դա ամբողջ մեծ կյանք է։ Դու չես կարող ասել, որ Կանադայում ամեն օր քո գործերը լավ են լինելու։ Այ հիմա այսօր հասնեմ Ամերիկա, Կանադա, Ավստրալիա, Նոր Զելանդիա, ես ապրելու եմ իդեալական կյանքով։ Չէ, այդպես չի։ Լինել, գիտեք, կյանք է։ Մի օր այստեղ կլինես, մի օր ստեղ, այսպես պարաբոլի պես կլինի, բարձրանում իջնելու է։ Դրա համար որոշումը պետք է կայացնել ոչ թե գնամ, որ գործերս լավ լինի, այլ ես ուզում եմ ապրել կանադական հասարակության մեջ, հասարակությունում, թե Հայաստանում։ Culture-ի առումով Հայաստանում մարդիկ սիրում են ապրեն։ Okay։ Կանադայում մարդիկ աշխատում են, որ ապրեն։ So that's the difference. Այսինքն եւ էդի գործի մեջ էլ է գալիս։ Այսինքն կարող է Հայաստանում մեկը գործի գնա, գործը վերջացի, բայց գործից հետո they have their own life. Ստեղ մի քիչ ավելի վազվզուկը շատ ավելի է, so stress level-ը մի քիչ ավելի բարձր է Կանադայում։ Իհարկե, ստեղ էլ կարող ես նույն Հայաստանի պես ապրել, բայց
շրջապատը կյանքը չի թողնում, այսինքն ամեն շատ արագ է ընթանում։ Դժվարություններից մեկը այն, որ օրինակ մենք որ եկանք շատ երկար ժամանակ երեխային մանկապարտեզ տեղավորել է ինչ-որ խնդիր է, տեղ չկար եւ այլն, ու դա հետո լուծվում է։ Հետո երեխան շփվում է տարբեր ազգերի, ինքը շատ multicultural բազմամշակութային բնականաբար հասարակություն է, շփվում է տարբեր ազգերի եւ այլնի հետ։ Ու մի քիչ անսովոր է դա մեր հայերից համար, մենք շատ մոնոլիտ ենք, չէ՞։ Երեխաները Հայաստանում Բաքում կարող են խաղալ մինչև ուշ երեկո եւ կարծում եմ ոչ մի ծնող ինչ որ խնդիր չունի անհանգստանալու։ Այստեղ երեխաներին դու չես կարող ուղղակի թողնես իրան գնան Բակ իջնեն խաղան եւ դու պիտի անպայման իրենց հետ լինես, նույնիսկ իրենց տանելու ինչ որ տեղ, որ իրանք խաղան, այդ խաղահրապարակները այսպես ասած, որոնցից ես արդեն այնքան եմ գնացել, որ լսում եմ այդ բառը, բան եմ լինում, բայց ուրիշ տարբերակ այդ երեխաները չունեն։ Դու իրենց պիտի տանես, որ իրանք խաղան ու դու նստում ես, տենց նայում ես, մինչև իրանք խաղում են, հետո դու գալիս ես տուն։ Ասենք վախտը եթե բերի այնտեղ երեխա կտեսնի, որ այդ ընկերանա կխաղա, էլ ավելի լավ ուրախանում ես դրանով եւ այլն։ Ու տենց շատ հարցեր կան, որը որ կարծում եմ այս պահին դրանք են մտաբերում ասելու։ Մինչև չհասնես դրան, որ արդեն մեռնելու շեմին ես։ Կոմերա ոչ մեկ ուշադրություն չի դարձնի։ Կանադայում ես ինքս եմ 2 շաբաթ առաջ վիրահատվել։ Այո, շատ արագ ինձ վիրահատեցին, բայց մինչև այդ երբ որ ընկա emergency, երևի մի 7-8 ժամ սպասում էի ահավոր ցավերի մեջ, մինչև ինձ ինչ-որ մեկը ուշադրություն դարձներ, որովհետև ուղղակի չունեն այդքան բուժ աշխատողներ, այդքան բուժքույրներ, որ կարողանային հասնեն եւ օգնեն, ուղղակի այդ առաջին օգնությունը ցուցաբերեն։ Օրինակ մարդիկ ավելի այստեղ անտարբեր են։ Այստեղ բացասական կողմը, որ մարդիկ անտարբեր են։ Հայաստանում ավելի մարդամոտ են, ավելի մարդասեր են, ընկերասեր են։ Այստեղ յուրաքանչյուրը ապրում է իր կյանքով, ավելի առանձնացված, ավելի անհատական։ Այստեղ բոլորը անհատականի վրա են շեշտը դնում եւ այդ անձնային, այսպես ասած, տարածքը շատ պաշտպանված է այստեղ։ Դու չես կարող մտնել ինչ-որ մեկի անձնական կյանք եւ այլն եւ այլն, այդպես։ Հայաստանում ամենա իմ համար դրական բանը ընկեր ունեմ ինքը ասում է ախպերություն, այդ ախպերությունը, որ ասենք մարդ կա ստեղ, որ ծանոթացել եմ այս 4 տարվա ընթացքում, որ իր հետ ավելի մոտիկ եմ զգում, քան մարդիկ ում հետ անցկացրել եմ 25 տարի։ Դժվար է քեզ գտնել որպես իրենցից մեկը։ Մենք այստեղ ինչ ենք կոմպակտ համայնքով հայերով, որովհետև այստեղ մենք բոլորս նույնն ենք։ Եթե այստեղ լիներ մի հատ կանադացի նստած, եւ խոսակցության ոճը կփոխվեր, եւ ինտոնացիան կփոխվեր, եւ ասածը կփոխ, լեզուն կփոխվեր, ու արդեն համուհոտը խոսակցության լրիվ ուրիշ կլիներ։ Մենք Տորոնտո ենք եկել մասնակցելու Collision 2022 կոնֆերանսին, որը Հյուսիսային Ամերիկայի ամենախոշոր տեխնոլոգիական կոնֆերանսներից մեկն է։ Հետաքրքիր փաստը այն էր, որ Հայաստանից գտանք ներկայացված 3 ընկերություն, մեկը մենք ենք, իսկ հետաքրքրության համար փորձեցի որոնել, թե արդյոք տարածաշրջանի հարևանները ներկայացված են, ու մի զարմանաց ինձ որևէ մեկի չգտա։ Միշտ նախորդ տարիներին ռուսական ընկերություններ էին շատ լինում այստեղ, բայց այս տարի չկային։ Սա եւս մի փաստ է, որ Հայաստանը որպես տեխնոլոգիական երկիր բավական զարգացած դիրք ունի մեր տարածաշրջանում։ Ամենալավ բանը այն է, որ Հայաստանում դեռ լիքը բան կա չարած։ Այդ չարածը կարա արվի ու կարա արվի գրագետ ձևով, որտեղ դրսում արվել է, Պրոստը մարդ պետք է գա էդի գտնի, որ սենց բան պակաս կա։ Օրինակ մեր համար Պուտինի պակաս կար, ասացինք ստեղծեցինք, կա հիմա Հայաստանում առաջին եւ միակ դասական authentic Պուտինն է, ուրիշ տեղ Հայաստանում դեռ չկա։ Կլինի, շատ լավ, կմրցակցենք։ Այդ որ կարաս նոր բան սկսես, որ դու արդեն այդ դրսից գիտես, որ էսի սենց է, գալիս ես դե մի երկու ամիս ապրում ես, ճոգում ես, ինչու էսի չկա։ Հայաստանը Կանադայից ինչ պիտի սովորեր, այդ ցանկը բավականին երկար է։ Առաջինը սիրել միմյանց։ Այ եթե հիմա մենք դուրս գանք, դուք մռայլ ոչ մի դեմք չեք տեսնի։ Դա ամենակարևորն է։ Դիսկոմֆորտից ձերբազատվում ես։ Երբեք քո հարևանը իր խնդիրը քո վզին չի փաթաթում իր դեմքի արտահայտությամբ։
Կանադացիք շատ օրինապաշտ, նույնիսկ չափից դուրս օրինապաշտ, ծայրեղության հասնող օրինապաշտ մարդիկ են։ Դա ես կարծում եմ գալիս է այնից, որ բոլորը հիմնականում բոլորը չէ իմիգրանտներ են, ըստեյության բոլորը, որովհետև տարբեր սերունդներից, նայած թե ով է եկել, երբ, իրանք օրինապաշտ են։ Ես կցանկանայի, որ մենք հայերս մի քիչ այդ օրինապաշտությունը եւ օրենքին հարգելու այդ ունակությունը ունենայինք, բայց ոչ այդքան ծայրահեղության, որովհետեւ յուրաքանչյուր շեղում դեպի մինուս եւ պլյուս դա այդքան էլ լավ չի։ Ոսկե միջին ամեն ինչը չափի մեջ։ Հայաստանցիները կարող են մի քանի բան սովորել, այսինքն հիմնականում, եթե աշխատանքի մասով ասենք, Կանադայում ամեն ինչ շատ ավելի structured է, շատ ավելի process-ներով է հիմնված եւ դա էլ գալիս է history-ից, մեծ կամպանիներ են կան ստեղ, մեծ ներդրումներ են արել workforce-ի վրա եւ այլն, որ Հայաստանում դա արդեն տեսնում եմ, որ սկսել է այդ օրինակ եվրոպական, կանադական, ամերիկյան արժեքները մտնեն day-to-day գործի մեջ, կանադացիները կարող են շատ բան սովորել հայաստանցիներից, դա էլ հիմնականում գործից դուրս է կարծում եմ, այսինքն տեղ կա որ շատ են մարդիկ այդ իրանց գործի մեջ սենց խրված ու մենակ դրա մասին են մտածում, Հայաստանում կարծում եմ այդ culture-ը շատ ավելի լավ, մարդ ավելի ուրախ է իր արածով, ավելի հանգիստ է, այսինքն գործից դուրս ես գալի, ոնց որ գոհունակություն ունես այդ քո արած գործից, ստեղում ոնց որ սենց վազե, դենց ավելի տարբեր է։ Հայաստանում կուզեի, որ մարդկանց գնահատումը ուրիշ մարդկանց ժամանակի, պետք է հասկանան, որ բոլորի ժամանակը իրանց ամենաարժեքավոր բանն է, ու եւ որ այդ հայկական ժամադրություն բոլորը ուշանում են կամ որ երկարանում է ինչ-որ գործ կամ որ ասենք հերթ են կտրում դեմը չեն զիջում, այսինքն բոլորի ժամանակը դու որ մտնում ես այդ խաչմերուկ ու սաղին խանգարում ես, բոլորի ժամանակից գնում է, իսկ եթե բոլորը իրար ճիշտ կանոններով քշեն, իրար զիջելով 1-2 մտնում են եւ որ մտնում են ինչ-որ տեղ, այդ ոնց որ ավելի համ քեզ է ժամանակը խնայելու, որտեղ ուրիշն էլ է քո համար անում, համ դու ես կարողանալու ցույց տաս, որ դու թքած չունես ուրիշների ժամանակի վրա։ Այդ ինձ համար շատ կարևոր բան է, որտեղ ժամանակը միայն բանն է, որ ոչ մեկ չի կարա առնի։ Որ խորանում ես Կանադայի կենցաղի, ապրելակերպի, մարդկանց մեջ ու լսում ես պատմություններ շատ հայերից, հասկանում ես, որ այստեղ տարբեր հասարակություն է։ Հասարակությունը բնավ շատ տարբեր է ու ի տարբերություն Ավստրիայի այստեղ հասարակության դասակարգում գրեթե չկա։ Այսինքն կանադացիները որպես բնակչություն իրանք բազմազգ երկիր են ու ռասայական խտրականություն, ինչպես տեղի ունենում այլ երկրներում, այստեղ չկա, որը շատ գովելի է ու դա շատ մեծ բենեֆիտներից մեկն է։ Կանադան շատ լավ կարողանում է ներկայանելի դառնալ աշխարհի համար, ինքը շատ իր մարքեթինգը, PR-ը աշխարհի շատ ուժեղ է, այսինքն Կանադան ընկալվում է աշխարհում որպես գեղեցիկ, ապահով, լավ երկիր եւ դա իրենց ջանքերի շնորհիվ է։ Կարծում եմ մարկային արժեքները ամենտեղ նույնն են։ Իրականում այտենց մեծ տարբերություն չկա։ Մի քիչ մենք ավելի տաք ենք, ավելի ջերմ ենք իրար մեջ շփվում, քան բուն կանադացիները, այն սպիտակ կանադացիները, ովքեր որ ապրում են, բայց նորից եմ ասում, Տորոնտոն այդ սպիտակ կանադացիների տեղը չի, որտեղ որ ես եմ ապրում, ստեղ կան շատ հնդիկներ, շատ արաբներ, հայեր, ռուսներ, սովետական միությունից ահագին community-ներ կան, համայնքներ կան։ Ու դրա համար իրանք այդ բոլոր արժեքները նույնն են ամենտեղ։ Կանադական մշակույթը դա կանադական մշակույթը ինքնին ստիպում են, որպեսզի դու այդ մշակույթի կրողը լինես ու ոչ թե բարի վատ իմաստով են ստիպում, այլ դու երբ որ տեսնում ես քեզ ժպտում են, դու անցնում ես, դու ինքդ ուսով պատահական դիպչում ես կողքիդ անցորդին, դու դիպչել ես իրան, դու ես իրան ինչ-որ չափով խանգարել, ինքը պատտվում քեզանից ներողություն է խնդրում, ժպիտը դեմքին։ Այս որ ինձ համար սկզբում մի տեսակ տարօրինակ է, որովհետև մենք երևանցիներս, հայաստանցիներս ավելի տաքարյուն ենք։ Դա իր բացատրություններ ունի, մենք ապրում ենք 1500 մետր ծովի մակարդակից բարձր, 1000 մետր բարձր կամ տեղեր կամ ընդհանրապես մենք ավելի տաքարյուն ենք։
Մենք սկսենք ավելի հարաբերություններ բարձել, դրա համար մենք ունենք, չէ՞ բան։ Մի կաթիլ մեղրի պատմությունը։ Իրանք կարծում եմ չունեն այդ մի կաթիլ, որտեղ իրանք ներողություն խնդրել գիտեն։ Իրանք զիջել գիտեն։ Այս դա կուզեի, որպեսզի մենք տանենք եւ մեր Երևանյան, հայաստանյան մշակույթի մեջ ներմուծենք։ Վերջին մի քանի տարիների ընթացքում մեզ հաջողվել է բավական թվով աշխատակիցներ relocate անել Հայաստան։ Նրանք եկել են մեր երկիր, ինտեգրվել մեր կյանքին, որոշները հեռացել էին Հայաստանից եւ նոր են վերադարձել։ Մյուսները ուղղակի երբեք չեն եղել Հայաստանում եւ եկել են ու բացահայտել են մեր երկիրը ու հավանել են։ Պապիկս 30 տարի Հայաստանում չէր եղել։ 32 տարի Հայաստանում չէր եղել։ Ես ասում եմ, որ գնում եմ տեղափոխվում Հայաստան։ Ինքը այնպես դեմ էր, ասում էր վտանգավոր է, չի կարելի։ Ու եկավ ինքը 2 տարի առաջ էլի չեն շփոթվում, առաջ անգամ եկավ Հայաստանում ու չէր պատկերացնում ինչ կարգի, ինքը սխալվում էր այդ ասելով։ Այրոպորտից դուրս եկավ, սնայեց, սկսեց աչքերը լցվեցին էլի։ Մի հավես 2 ամիս անցկացրեցինք իրար հետ, չէր հավատում էլի ինչ կարգի լավացել ամեն ինչ, իր պատկերացած Հայաստանից հետո մութ ցուրտ տարիներ, որ ասենք ես մակարոնի վրա էի ապրում, ասենք կոլոտ եմ մնացել զուտ դրա պատճառով, որտեղ վիտամին չկար մինչև 7 տարեկան։ Ու իրանց մոտ հələ այդ կա, ու չես կարա մեղադրես, բայց եթե իրանց ասած պատճառով վախենում ես մի հատ որպես տուրիստ գաս, մի հատ տենաս ինչ է Հայաստանը, it's embarrassing, էլի ոնց են ասում։ Կհասկանան գլենդելում, it's embarrassing, guys, come on, it's just show up։ Մենք այդպես էլ չդարձանք կանադացի, բայց Հայաստանում էլ արդեն օտարացած ենք։ Ոնց որ 2 տարի արանքում ենք։ Այնպես որ ոնց որ ասած այդ դարձի ճամփա չկա, պետք է համակերպենք այս վիճակի հետ, որովհետև մեր երեխաներն էլ այլևս կանադացի են։ Թեպետ խոսում են ոսկեղենիկ հայերենով, բացարձակ խնդիր չկա, բայց իրանք ամեն դեպքում ստեղ են կրթություն ստանում եւ իրանք այս մշակույթի կրողներ են նաեւ։ Այն որ բոլորիս մտքում կա մի օր Հայաստան գնալը, այդ կոնկրետ մեր դեպքում է եղել առաջին օրվանից, ինքը օրակարգից դուրս չի եկել երբևէ։ Մի բան պիտի ասեմ, երևի ծիծաղալու կլինի, երբ ինչ-որ բաներ էի հետս վերցնում, դե շատ այն ժամանակ մեզ կարելի էր համարյա 200 կիլո վեժ բերել, որ զարմանալի բան էր։ Երբ որ ես իրերս հավաքում էի, ասում էի այն բաները վերցնեմ ինձ հետ, որ հետո չեմ ափսոսի, այնտեղ թափեմ դատարկ հետ գամ Հայաստան։ Այսինքն նույնիսկ իմ իրերը հավաքելուց այդ հետ գալը արդեն մտքումս կար։ Հայաստան վերադառնալու հետ կապված, այո, մեր ընտանիքում այդ խոսակցությունները բարբերաբար շատ բուրըն մերթ հնչում են եւ դրանք շատ շարունակական են, երևի թե հենց առաջին իսկ երևի կարելի ասել տարիներից մտադրություն կա, նույնիսկ կար նախքան կոവിഡ്ը, երբ որ սկսեց, մենք արդեն շատ լուրջ քայլեր ենք ձեռնարկում վերադառնալ։ Ցավոք սրտի այդ գլոբալ իրադարձությունները եղան, մենք ուղղակի ոնց որ բոլորը ինչ որ մնացինք այնտեղ որտեղ որ կայինք միջև հասկանանք ինչ է։ Հետո ցավոք սրտի պատերազմը եղավ եւ այսպես շարունակ ոնց որ անընդհատ ինչ որ մի բան խանգարում է, բայց ես կարծում եմ, որ ուղղակի յուրաքանչյուր մարդ պիտի սպասի հարմար պահին։ Այդ պահը եթե չկա, դա նշանակում է դեռ չի հասունացել։ Յուրաքանչյուր մարդու համար դա տարբեր է, ասենք ինձ համար դա պահը կգա, չի գա, չեմ կարող ասել, բայց ես վստահ եմ, որ գալու է եւ երբ որ նա գա, անպայման վերադառնալու եմ։